Կես գիշերին կանթեղը վառ, կախ է ընկած երկնքից, Լուսավորչի կանթեղն անմար, հայոց մթնած երկնքից։ Կախ է ընկած առանց պարան, Արագածի կատարին, ու սեղանից հսկայական լույս է տալիս աշխարհին։ Լույս է տալիս երկար դարեր, ու վառվում են միշտ անշեջ սուրբի մաքուր արցունքները յուղի տեղակ նրա մեջ։ Ոչ մարդկային ձեռ կհասնի էն ահավոր բարձունքին, և ոչ քամին կհանգցնի, վիշապ քամին ահագին։ Երբ պատում է մութ խավարը չնաշխարհիկ մեր երկրին, երբ տիրում է ահն ու վախը թույլ կասկածոտ սրտերին, ով անմեղ է լիքը սիրով ու հավատով անսասան, ով նայում է վառ հույսերով դեպի հայոց ապագան, նա կտեսնի էն մշտավառ ջահը կախված երկնքից, ասես Աստծո աչքը պայծառ հսկում է ցած երկնքից։